մասամբ ընդունվեցին եւ վերջում լուսավոր Հայաստան խորհրդանական խմբակցության անունից ստացել ենք առաջարկների փաթեթ, որը ուրեմն եթե չկան առարկություններ, ապա դնում ենք քվեարկության փաթեթ, առանձին անհրաժեշտություն կա քվեարկության դնել, որովհետև չեմ բացառում, որ կլինեն դրույթներ, որոնք չեն հաստատվի հանձնաժողովից եւ կլինեն դրույթներ, որոնք կհաստատվեն հանձնաժողովի կողմից։ Հատիկին Կոստան, ենթադրում եմ, որ դուք կներկայացնեք հերթով։ Համեցեք։ Շնորհակալություն Լուսավոր Հայաստան խմբակցությունը բարձրագույն կրթության գիտության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծի վերաբերյալ ներկայացրել է շուրջ 20 առաջարկ։ Առաջարկները փորձեմ հնարավորինս հակիրճ ներկայացնել։ Առաջին առաջարկը նախագծի 6-րդ հոդվածի 4-րդ կետում Երևանի պետական համալսարանի որպես Հայաստանի Հանրապետությունում բարձրագույն կրթության գիտության մշակույթի բացառիկ հաստատություն սահմանելու կարգավիճակի ձևակերպման հետ կապված հստակեցման անհրաժեշտությունն է։ Այս առաջարկել ենք, որպեսզի կամ հստակեցվի ինչպիսի կարգավիճակ է ստանում եւ ինչու՞մ է կայանում նրա բացառիկությունը, եւ նաեւ առաջարկել ենք սահմանել այդ դրույթները օրենսդրական մակարդակում, պահպանելով ուրեմն խտրականության քելքի սկզբունքը։ Երկրորդ առաջարկ Տիկին Կոստան, հերթով պիտի քվեարկելով գնանք, եթե կան հարցեր, պիտի հնչեցնենք, որպեսզի падգամավորների համար հստակ լինի։ Ինձ համար այս տեքստում, որ ասում եք կամ, հիմա եթե մենք քվեարկության ենք դնում, ինչ որ կամին ենք մենք կոմ կամ դեմ քվեարկելու։ Խնդրում եմ հստակ առաջարկը ձևակերպեք, որ մենք կարողանանք քվեարկենք, որ հետո կանոնակարգ օրենքի հետ խնդիր չունենանք։ Ես առաջարկեմ առհասարակ այդ բացառիկության սկզբունքը հանել Երևանի պետական համալսարանի առաջնորդվելով խտրականության արգելքի սկզբունքով։ Շատ լավ, շնորհակալություն։ Ովքեր են կողմ, դեմ, ծերմպա, նորից, ժողովուրդ ջան, ովքեր են կողմ, դեմ, ծերմպա, որոշումը չի հաստատվել, համեցեք։ Երկրորդ առաջարկը նախագծի 24-րդ հոդվածում առաջարկել ենք նախատեսել, որ բուհի կառավարման մարմիններում անդամների թվի առնվազն 25% ուսանողները ներկայացված լինեն, եւ քանի որ նախատեսում է, որ ստեղծող կառավարման խորհրդը հանդես է գալու որպես բուհի կառավարման մարմին, իսկ ուսանողության ներկայացուցիչներին այդ մարմնի տեղի հատկացումը թողնվում է բուհի հայեցողությանը, կարծում ենք, որ դա ոչ միայն ուսանողների իրավունքները խախտում է, այլ նաեւ արդարացի հիմնավորված չէ, քանի որ դրանով կարող է սահմանափակվել ուսանողության ներկայացվածությունը բուհի հանրային կառավարման կյանքում։ Տիկին Կոստան, այսինքն, որպեսզի արձանագրենք, առաջարկում ենք, որ կառավարման խորհրդում 25%-ը լինեն ուսանողները։ Այո։ Ովքեր են կողմ այս որոշմանը, դեմ, ծերմպա, որոշումը չի ընդունվել, համեցեք։ Բուհական ինքնավարության առաջարկ 3. Բուհական ինքնավարության սկզբունքի օրինակ պետք է լինի նախագծով սահմանված հանրային բուհի կառավարման խորհրդի թվային հարաբերակցությունը եւ ձևավորման կարգը, հոդված 27 մաս 3, ըստ որի 9 անդամներից 5-ը նշանակվելու են լիազոր մարմնի կողմից։ Սրանով կարծում ենք, որ ոտնահարվում են երկրում բուհական ինքնավարության առանց այդել ուրեմն փխրուն համակարգի հիմքերը, եւ քանի որ բուհի կառավարման խորհրդի մեծամասնությունը ստեյության ձևավորվելու է ոչ թե բուհական հանրույթի, այլ պետական լիազոր մարմնի միջոցով եւ ներկայացված թվային հարաբերակցության պարագայում որոշումները կայացվելու են դրսից, եւ ստացվում է, որ բուհական հանրույթը բուհին վերաբերող որոշումները ընդունելու կամ դրանց վրա ներազդելու հնարավորությունից զրկվում է։ Ըստ այդմ առաջարկում ենք, որպիսի հարաբերակցությունը վերանայվի եւ վերահսկողական փաթեթի հնարավորությունը տրվի բուհին, այլ ոչ թե լիազոր մարմնի։ Չէ, վերանայվի ինչ տեսքով, այսինքն 9 անդամների թվից 5-ը այս պահին, քանի որ վերապահված է ուրեմն լիազոր մարմնին, լինի հակառակ, այսինքն 5-ը լինի բուհի, վերահսկողական փաթեթը լինի բուհին, 4-ը լիազոր մարմնին։ Ովքեր են կողմ, դեմ, ծերմպա, որոշումը չի ընդունվել, համեցեք։ Առաջարկ 4-րդ՝ լիազոր մարմնի ղեկավարի կողմից առաջադրվող գործարարը չափազանց լայն հասկացություն է նախագծի 27-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ կետն է։ Գործարարը նաև օրինակ որևիցե կերպ չփորձելով նսեմացնել որևիցե գործարարի դերակատարումը իր ոլորտում իրականացող ուրեմն գործունեությանը, նաև սրճարանի ղեկավարը, սակայն պարզ է, որ սրճարանատեր գործարարի առաջադրումն արգելով որևէ օրենսդրական հիմք լինել հիմք չկա, եւ դրույթն
մասին այս տեսքով ընդունելու պարագայում կարծում եմ խնդիր է լինելու, ըստ այդ իմ առաջարկում ենք հստակ սահմանել, որ գործարարը, որին առաջարկում է ընդգրկվել խորհրդի կազմ, պետք է լինի հեղինակավոր եւ ունենա հաջողության պատմություն, որպիսի կարողանա ներկայացված լինել սահանվածը։ Շատ սահանվածը, հետեւաբար առաջ կարծում եմ կարիք չկա քվեր։ Առաջարկ ուրեմն 5-րդ նախագծի 30-րդ հոդվածը առաջարկում ենք լրացնել նոր մասով, հետեւյալ բովանդակությամբ ուսանողների թիվը բուհի ակադեմիական խորհրդում չի կարող պակաս լինել խորհրդի անդամների ընդհանուր թվի 1/4-ից։ Ովքեր են կողմ, դեմ, ձեռնպահ, որով շումը չի ընդունվել, համեցեք։ Նախագծի 31-րդ հոդվածի 11-րդ մասով նախատեսված է, որ ուսխորթի կանոնադրությունը հաստատվելու է բուհի ակադեմիական խորհրդներին ուսանողների շահեր ներկայացնող ընտրովի ներկայացուցիչական մարմնի կանոնադրության հաստատման լիազորություն այն դեպքում, երբ այդ նույն խորհրդը պետք է պաշտպանի ուսանողների իրավունքները։ Այս հոդվածը չափազանց մեծ ռիսկ է առաջացնում բուհերի ղեկավարության կողմից կառավարելի դարձում ուսանողական ինքնակառավարման մարմնի գործունեությունը, թույլ չտալով ծառայել իր բուն նպատակին։ Մեր կողմից առաջարկում ենք ինքնակառավարման մարմին սկզբունքներից ելնելով ինքնակառավարվող մարմնի կառավարությունը թողնել ինքնակառավարվող մարմնի հաստատմանը, այսպիսով ուսխորթի անկախությունը եւ ինքնավարությունը կառավարման այլ մարմնի միջամտությունից կլինի հինարանես երաշխավորված, կապահովի անհրաժեշտ եւ համաչափ հավասարակշռություն։ Շնորհակալություն։ Ովքեր են կողմ, դեմ, ձեռնպահ, որոշումը չի ընդունվել, համաձայն։ Առաջարկ 7-րդ նախագծի 32-րդ հոդված 5-րդ մասում սահմանվում է հանրային բուհի ռեկտորի ընտրության կարգը, որը եւս խնդրահարույց է բուհական ինքնավարության առումով, եւ ռեկտորի այս մասով փաստորեն, քանի որ վերանայվել է, հա, որպես առաջարկ համարենք ընդունված։ 8-րդ առաջարկ նախագծի 35-րդ հոդվածի 6-րդ հանենք, հա։ Չէ, ես նկատի ունեի, քանի որ արդեն փոփոխվել է, հա, հստակության, հա։ Նախագծի 35-րդ հոդվածի 6-րդ մասի համաձայն բարձրագույն կրթության առաջին եւ երկրորդ մակարդակների պետության կողմից տրամադրվող ուսումնառության կրթաթոշակ ստացող ուսանողն այն ստանում է տվյալ մակարդակում կրթության ամբողջ ժամանակահատվածի համար, եւ կրթության բարձրագույն կրթության առաջին մակարդակի դեպքում զրկվում է 4 կիսամյակ անընդմեջ տվյալ կրթական ծրագրի համար բուհի կողմից սահմանված միջին որակական գնահատականի 20%-ով պակաս ունենալու դեպքում։ Սրանով փաստորեն ազդարարվում է ուսանողների մոտիվացման կարգին պայման հանդիսացող ռոտացիայի ինստիտուտի վերացման մասին։ Այս մասով էլ փաստորեն մենք առաջարկը այնպեսին է, որ վերաձևակերպվել է ստեյության ռոտացիան, ընդունում ենք, որ չի համում, ըստ այդմ առաջարկը հետ ենք։ Տիկին Կոստան, պարզաբան եմ, եթե վերջին նախադասությունը չլիներ ձեր առաջարկում, այն է, առաջարկում ենք պահպանել ռոտացիոն համակարգը այն տեսքով, որ այժմ առկա է։ Կարծում եմ, մենք հանձնաժողովը, թեև լիազորված չեմ հանձնաժողովի անունից խոսել, ես ինքս կողմ կքվյակե, որովհետև մեր առաջարկի հետ համապատասխանում է։ Բայց այժմ առկա տարբերակով, այո, ընդունելով այն, պարոն Հովանիսյան, ես ձեզ մի հատ պարզաբանեք, որ բոլորի համար այս մասին արդեն խոսեցինք, այսինքն 10% գումարած 2 կիսամյակ, 4-ից դեպի 2 կիսամյակ, այսինքն առավելապես մոտեցել է գործողին, եթե այսպես ասենք, բայց նույնը չէ, այս դրա համար այդ դեպքում այդուհանդերձ ես կխնդրեի պահպանել իմ առաջարկային տեսքով, որ կա եւ դրվի ըստ այդմ, այո, արկայով։ Շատ լավ։ Ովքեր են կողմ, դեմ, ձեռնպահ, որոշումը չի ընդունվել, համաձայն։ 9-րդ առաջարկ 36-րդ հոդվածի վերաբերյալ առաջարկում ենք ուսխորհրդների փոխարեն կազմավորել ուսանողական ինքնակառավարման մարմիններ, որոնք կկազմեն գիտխորհրդի մաս, ընդ որում օրենքով չպետք է սահմանվի ինքնակառավարման մարմնի առավելագույն թիվը, դա թողնելով համապատասխան բուհի որոշմանը ըստ ուսանողների թվի եւ այլ առանձնահատկությունների։ Այս մասով մեկնաբանություն տվեցի, կարծես, որ առաջարկը ոնց որ թե ընդունվել է լիազոր մարմնի կողմից, ըստ էության ուսխորհրդները, որոնք որ վերաձևակերպում են ուսանողական միավորումների, ըստ այդմ այո, մարմիններ։ Կարընթերցում չլինի, եթե գրում ենք ուսանողական ինքնակառավարման մարմին, դա նշանակում է նույն մոնոպոլիան ենք ենթադրում օրենքով, գրում ենք մարմիններ, ինչը կնշանակի, որ որքան կցանկանան։ Հա, չէ, ինձ մոտ ճիշտ ասած այնպես է։ Հա, այստեղ մարմին է դրած, բայց լավ, ոչինչ։ Շատ լավ։ Այստեղ համարենք, որ առաջարկը հետ է քաշվում, թե քվեարկության դնենք։ Դե, չէ, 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 եթե համընկնում է կառավարության փաթեթի հետ, ապա ընդունված է այս իմաստով, խնդիր չկա։ Միայն թե
մարմիններ, քանի որ ձեր առաջարկի մեջ եզակի թվով է, դա բովանդակությունը փոխում է, եթե մենք գրենք եզակի թվով։ Շատ լավ, համեցեք։ Ինքնակառավարման մարմիններ։ Որն էի ասել։ Հա, 10-րդ առաջարկ, առաջարկում ենք վերանայել նախագծի 37-րդ հոդվածի 8-րդ մասը, որը պարունակում է մեկ այլ խնդրահարույց մոտեցում որոշ պաշտոնների համատեղման մասով, վարչական պաշտոն զբաղեցնող անձը չի կարող զբաղեցնել վարչական կամ կառավարման գործարքներ իրականացնող այլ պաշտոն, այսպես համասարանական կլինիկայի ղեկավար և տվյալ մասնակցության ամբիոնի վարիչ, ինչը համասարանական բժշկական հաստատությունների բնականոն գործունեության խաթարման և անառողջ մթնոլորտի ձևավորման կարող է հանգեցնել։ Նախագծով սահմանված այդ արգելքը նույն նախագծի 6-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին և 2-րդ կետերի խախտում է։ Առաջարկը։ Առաջարկը։ Չէ, կոնկրետ ինչն ենք փոխում ըստ առաջարկը։ Առաջարկում ենք վերանայել, հա, այդ վերանայելը չի լինի, դա եմ ասում։ Ես առաջարկում դուք հետ քաշեք ես առաջարկը, որովհետև ես ձեր ասած արդեն դուրս է գալիս օրակարգից, քանի որ ես եթե ամբնի վարիչ ընդունվում է ակադեմիական, ձեր մտահոգությունը կլինիկայի տնօրեն եւ ամբնի վարիչ արդեն իսկ լուծվում է այդ հարցը։ Շատ լավ, այդ դեպքում առաջարկը որպես այդպեսին վերանայելու հետ եմ քաշում։ 11-րդ առաջարկ, առաջարկում ենք հանրային բուհում ուսանողների համակազմի ներկայացնելու թիվը սահմանել առնվազն 25% հաշվի առնելով ուսանողների գիտական խորհրդում հնարավորինս ազդեցիկ գործունեություն ծավալելու անհրաժեշտությունը։ Նույններ, չէ՞, հա, հա։ Մեկ րոպե։ Առաջարկում ենք հանել նախագծի 37-րդ հոդվածի 17-րդ մասը, ակադեմիական կազմի թափուր պաշտոններ զբաղեցնելու մրցույթին մասնակցելու տարիքային սահմանափակումը, որը հակասության մեջ է նախագծի 6-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետի հետ, մարկային ռեսուրսների կառավարման, բուհի ինքնավարությունը և Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ սահմանված խտրականության արգելքի հետ։ Շատ լավ, ովքեր են կողմ, դեմ, ձեռնպա որոշումը չի ընդունվել։ Բժշկական կրթության առանձնահատկությունները նախագծի առաջին գլխով կարգավորելու անհրաժեշտության մասին նշենք հետևյալ։ Այո, առանձին գլխով կարգավորելու անհրաժեշտության մասին նշենք հետևյալը։ Բժշկական կրթության ոլորտը միակն է, որտեղ բարձրագույն կրթության երկրորդ մակարդակի ուսումնառության ավարտից հետո ինքնուրույն մասնագիտական գործունեություն չի թույլատրվում։ Բժշկական կրթության ոլորտը միակն է, որտեղ նախագծով մագիստրատուրայից հետո առաջարկվում է պարտադիր ծրագրային փուլ, ռեզիդենտուրա, որի հետ կապված հիմնական հարաբերությունները առավել մանրակրկիտ կարգավորման անհրաժեշտություն ունեն։ Բժշկական կրթության ոլորտը նախագծով նախատեսված հայեցողական կարգավորումներով չի կարող առաջնորդվել, քանի որ բժշկի կողմից անհրաժեշտ հմտությունների, կարողությունների և ունակությունների անհրաժեշտ մակարդակի ձեռքբերման հիմքում բժշկական կրթության համակարգի հնարավորինս ստանդարտացումն է։ Առաջարկվող կարգավորումների պարագայում, օրինակ, տարբեր բժշկական բուհեր կարող են ընտրել ինտեգրացված ուսուցում իրականացնել կամ ոչ ընտրել ուսուցման տևողությունը։ Այս պարագայում որոշ բուհեր նպատակ ունենալով ներգրավել հնարավորինս շատ ուսանողներ կնվազեցնեն ուսուցման ժամկետները և կդյուրինացնեն ուսուցման ձևերը ի հաշիվ տարբեր առարկաների և մոդուլների դուրս մղման։ Տիկին Կոստան, ես չգիտեմ առաջարկը որն է, ինչին կողմ կվիարկեմ։ Առաջարկը հետևյալն է, որ բժշկական կրթության առանձնահատկություններից առաջնորդվելու նախագծի առանձին գլխով կարգավորվեն հետևյալ ես նշածս իրողություններ։ Բայց այնտեղ բավականին շատ առանձին կետերով բժշկական կրթությունն առանձին ռեզիդենտուրա մնացած հարցերը առանձին են կարգավորվում 11-րդ գլխով։ Որը ներողություն։ 11-րդ գլխում։ Առանձին են կարգավորվում, ինքը մյուսների հետ, մյուսներից առանձնացված արդեն իսկ էլ է։ Էլ նկատի ունենք, էլ ինչ ո՞նց առանձնան, ինչից առանձնացնենք, չէ՞, եթե առանձնացածա։ Հա։ Առանձին հոդվածքը, հա։ Լավ, այդ դեպքում ուրեմն առաջարկը իմ կարծիքով առաջարկը հստակեցնելու անհրաժեշտություն ունի ամեն դեպքում, եթե նման ընթացակարգ նախատեսվում է ավելի հստակեցված ձևով ներկայացնելու, ուրեմն, եթե չէ, ուրեմն առաջարկը հետ եմ քաշում։ Առաջարկ 15, ինստիտուցիոնալ և
14-ը փոխկապակցված է դրա հետ, դրա համար ես այդտեղ բաց թողեցի։ Ինստիտուցիոնալ եւ ծրագրային հավատարմագրման ժամկետներն առաջարկում ենք 2000-ը նախագծում նշված ժամկետներից առնվազն 1 տարով, քանի որ համասանները չեն կարողանալու ապավել նշված կարճ ժամանակամիջոցում որակյալ գործընթաց։ Սա կարող է նաեւ բերել մրցակցային միջավայրի խաթար։ Այստեղ կառավարությամբ հաթթով արդեն իսկ կողմ ենք վիարկել, հետեւաբար ընդունելի է։ Դրանից ավելի, բայց համարենք ընդունված առաջարկը։ Շատ լավ, այսինքն առաջարկը այս պարագայում համարում ենք համընկել է, դա եղավ, շատ լավ։ Ահա, առաջարկ 16-րդ, միաժամանակ ի պաշտպանություն բուհերում արմիությունների իրավունքների եւ հնարավորությունների առաջարկում ենք հետեւյալ լրացումները։ Նախագծի 31-րդ հոդվածի 4-րդ մասում բուհի համապատասխան կառուցվածքային միավորների ղեկավարներ բառերից հետո ավելացնել բուհի աշխատողների առնվազն կեսից ավելի կողմից անդամակցվող արհեստակցական կազմակերպության ղեկավարը բառերը։ Կետ 2-րդ, նախագծի 32-րդ հոդվածի 10-րդ մասի 18-րդ կետում բուհի կանոնադրության բառերից հետո ավելացնել կոլեկտիվ ստորակետ կոլեկտիվ պայմանագրով բառերը։ Կետ 3-րդ, նախագծի 32-րդ հոդվածի 10-րդ մասում ավելացնել եւս 1 կետ հետեւյալ բովանդակությամբ՝ օրենքով սահմանված կարգով կնքվում է կոլեկտիվ պայմանագիր բուհի արհեստակցական կազմակերպության հետ։ Կետ 4-րդ, նախագծի 37-րդ հոդվածի 19-րդ կետում ավելացնել եւս 1 կետ հետեւյալ բովանդակությամբ՝ միավորվելու արհեստակցական մասնագիտական կազմակերպություններում եւ միություններում։ Բարձրագույն կրթության եւ գիտության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծում առայժմ դեպիապես կարևորել բուհերի աշխատողների ներկայացուցիչների արհեստակցական կազմակերպությունների դերակատարումը։ Օրենսդրական համապատասխան կարգավորումները բուհերի ակադեմիական խորհրդներում արհեստակցական կազմակերպությունների ներկայացուցիչների ներգրավումը էական օրենքը նպաստի աշխատողների աշխատանքային, սոցիալական եւ մասնագիտական իրավունքների առավել արդյունավետ պաշտպանությանը։ Վերջ։ Այո, այս մասով։ Ովքեր են կողմ։ Դեմ։ Ձեռնպա, որոշումը չի ընդունվել։ Առաջարկ 17-րդ, Ալիխանյանի անվան ազգային գիտական լաբորատորիայի կարգավիճակի վերաբերյալ առաջարկում ենք հետևյալը. Երկրորդ համաշխարհային աշխարհամարտից հետո Գերմանիան զարկ տվեց ազգային լաբորատորիաների ինստիտուտին որպես ազգային գիտական կազմակերպություն բարձրագույն որակավորման գիտական պոտենցիալով։ Եվ կարծում ենք, որ ազգային լաբորատորիաները լուծում են գիտության էներգետիկայի զարգացման համար անլուծելի խնդիրներ, որոնք իզորուչ են մնացյալ կազմակերպությունները ապահովելով երկրի առաջատար դերն աշխարհում։ Որոշ ժամանակաց անց այս փորձը գրավեց ԱՄՆ-ին եւ այն նույնպես կազմավորեց ազգային գիտական լաբորատորիաների ինստիտուտ։ Այսօր Հայաստանում հատկապես հետպատերազմյան իրավիճակում մեզ համար նույնպես կարևոր է գիտական լաբորատորիաների գործունեությունը դնել առավել պրոֆեսիոնալ եւ ինստիտուցիոնալ հենքերի վրա։ 2002 թվականի Երևանի ֆիզիկայի ինստիտուտը վերանվանվել է ազգային գիտական լաբորատորիա եւ 2011-ին հատուկ տողով ամրագրվել է բյուջեի նվազագույն շեմը, սակայն այդպես էլ օրենքի մեջ չի ամրագրվել, թե ինչ է իրենից ներկայացնում ազգային գիտական լաբորատորիան եւ դրանից բխող այլ հարցեր։ Ուրեմն առաջարկի մեջ բավականին երկար այստեղ նկարագրել ենք միջազգային փորձը այս մասով, թե ինչու է անհրաժեշտ որպիսի օրենքի կարգավորում տրվի։ Ես կընթերցեմ միայն այն հատվածը, որը նկարագրում է բուն առաջարկը։ Ուրեմն հիմնադրամի միջազգային փորձով առաջնորդվելով առաջարկում ենք սահմանել եւ հաստատել Ալիխանյանի անվան ազգային գիտական լաբորատորիայի որպես ինստիտուտ կարգավիճակը բարձրագույն կրթության եւ գիտության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծում։ Հիմնադրամի պետական աջակցությունն իրականացվում է պետական տարեկան ծրագրով եւ ծրագրի իրականացման ֆինանսավորումն արտացոլվում է Հայաստանի Հանրապետության պետական բյուջեին առանձին տողով առնվազն 665 միլիոն 600 հազար դրամ գումարի չափով։ Համաձայն Հայաստանի Հանրապետության կառավարության 2011 թվականի սեպտեմբերի 1-ի համար 1301N որոշման հիմնադրամը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության կառավարության 2002 թվականի փետրվարի 2-ի համար 98 որոշմամբ ստեղծված Ալիխանյանի անվան ազգային գիտական լաբորատորիա ՊՈԱԿ-ի իրավահաջորդը։ Ովքեր են կողմ։ Դեմ։ Ձեռնպա, որոշումը չի ընդունվել համաձայն։
Առաջարկ 18-րդ, առաջարկում ենք վերանայել լեզվի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություն և լրացում կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը, քանի որ հանրակրթության մակարդակում հայագիտության դասավանդումը դեռևս այնքան բարձր մակարդակի բերված չէ, որպեսզի սովորողը բուհ ընդունվելիս գերազան ստիրապետի մայրենի լեզվին և սեփական պատմությանը, ինչը ենթադրում է, որ բուհում հայագիտության պարտադիր դասավանդման անհրաժեշտություն դեռևս կա առնվազն առաջիկա տարիներին։ Ովքեր են կողմ։ Դեմ, ձեռնպա, որոշումը չի ընդունվել, համեցեք։ Առաջարկ 19-ը, առաջարկում ենք նախագծերի փաթեթում ներառել նաև լրացում, որով կնախատեսվի գիտության ֆինանսավորումն ավելացնել մինչև 4%, ինչը հնարավոր է նաև փուլային տարբերակով իրականացնել։ Այս առաջարկի մասին կարծեմ Տիկին Հովսեփյանն էլ, այո, համակարծիքեր, այդ մասով դիտողությունները հաշվի առնելով, առաջարկը համարենք հետ քաշված, թե կառավարության կողմից եկեք այդուհանդերձ դնենք վերջ։ Եկեք դնենք, ովքեր են կողմ։ Դեմ, ձեռնպա, որոշումը չի ընդունվել։ Վերջին առաջարկը 20, առաջարկում ենք ընդունել անկախ գիտական փորձաքննության մասին օրենք, գիտաշխատողների գործունեության գնահատման համար հիմք ընդունել միջազգային չափորոշիչ չափանիշները, այդ թվում ազդեցության գործակից ունեցող և ինդեքսավորվող ամսագրերում ու ժողովածուներում տպագրված հոդվածների, դրանց հղումների, ինչպես նաև համապատասխան վարկանիշ ունեցող հրատարակչություններում հրապարակվող մենագրությունների քանակը։ Բարձրագույն որակավորման հանձնաժողովի վերակազմավորման և բարեփոխման միջոցով բարելավել բարձրագույն որակավորման շնորհման մեխանիզմը։ Ներեցեք, էլի, Տիկին Կոստայան, այստեղ մենք բանավեճ ունենք մեր գործընկերների հետ, պիտի օգնենք մեզ։ Այս առաջարկը, ինչպես նաև ՏՏ ոլորտում ներառյալ ինտերնետ տիրույթը ծավալվող ցանկացած ձեռնարկատիրական իրական գործունեությանը, բացի համացանցում շահումով խաղերից 4 տարով ազատել ԱՀ-ից և շահութահարկից, գրահրատարակչության ոլորտը լիովին ազատել ավելացված արժեքի հարկից և շահութահարկից, սրանք օրենքի նախագծի, այս մեր օրենքին են վերաբերում։ Այո, հարակից օրենքն եմ կոնկրետ բարձրագույն մասին, հարակից ո՞ր օրենքում, դա ենք ուզում իմանալ, ճիշտ ասած չենք գտնում։ Հա, մի քիչ ավելի կոնկրետ, որ մենք խճճվել ենք, էլի։ Լավ, այդ դեպքում եկեք այս առաջարկը հետ քաշենք, հետագայում եթե հետ քաշենք, հա, դե նկատի ունեմ, հա, հետ քաշեմ, ավելի հետագայում ավելի հստակեցնելու պարագայում, որ ավելի պարզ լինի, մենք էլ ենք ուզում, որպեսզի տարընթերցումների տեղիք չտա։ Ամեն դեպքում այնտեղ իրավական ձևակերպման խնդիր բնականաբար հաստատ կա։ Հասկանանք, հա, ինչ հարակից, որ օրենքներ կամ արդյոք այս բարձրագույնի օրենքով մենք պիտի դա սահմանենք այս ձևակերպմամբ։ Մի խոսքով էլի, եթե բայց եթե ուզում եք, չէ, հետ ենք, հետ քաշենք, որտեղ ինձ համար էլ այստեղ հստակեցնելու ավելի լավ վերջ կարծես թե Տիկին Կոստան, բամբաց թողեցինք։ Չէ, կարծում եմ ամբողջներ։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, առաջին անգամ այսքան հանգամանալից առաջարկները քննարկվեցին մեր հանձնաժողովում, սա մի յուրօրինակ մշակույթ է, որ միասին հիմքերը դնում ենք, հետագայում էլ հավատարիմ կմնանք այս ավանդույթին, բայց այնուամենայնիվ դրանք ավարտվեցին, և այժմ առաջարկում եմ այն տեսքով, այն առաջարկներով, փոփոխություններով, որ մենք արդեն իսկ քվեարկել ենք, քվեարկության դնել բարձրագույն կրթության և գիտության մասին օրենքի նախագծին դրական եզրակացություն տալու հարցը, ինչպես նաև առաջիկա լիագումար նիստերի օրակարգում ներառելու հարցը։ Ովքեր են կողմ։ Դեմ, ձեռնպա, մեկ ձեռնպա, որոշումը ընդունված է, հարգելի գործընկերներ, և անցնում ենք ուրեմն այսօրվա մեր նիստի օրակարգի վերջին հարցին, այն է Հայաստանի Հանրապետության կառավարության 2021 թվականի փետրվարի 25-ի N242-ա որոշմամբ հավանության արժանացած Հայաստանի Հանրապետության կառավարության 19 թվականի փետրվարի